Խոսքը գնում է տրանսպորտային համակարգի մասին, որը գիտեք նախագծվել էր ցանց, դրա համար վճարվել էր շուրջ 850,000 եվրո, և այդ ցանցը ունի որոշակի պարամետրեր, որոնք հայտնի են, բայց որոնք ես կհիշեցնեմ։ Դրանցից ամենակարևորը, որոնք մեզ մշտապես ներկայացրել են, դրանք այդ ավտոբուսների չափերին են վերաբերում, և նոր տրանսպորտային համակարգում նախատեսված է 3 չափի ավտոբուսներ, որոնցից առաջինը ամենամեծը 18 մետրանոց է 150 ուղևորով, երկրորդ չափը 12 մետրանոց 90-ից 100 ուղևոր, և երրորդ չափը, որը կոչվում է միջին չափի, բայց որը մեր նախատեսված այդ տրանսպորտային ցանցում ամենափոքրն է, 7.5-ից 8.5 մետր տեղատարողությամբ 45-ից 55 ուղևոր։ Այսինքն մեր նոր տրանսպորտային համակարգում, որը նախագծվել է WIG կազմակերպության կողմից, որը ընդունել է քաղաքապետարանը և վերջնական վճարումները և, այսպես ասած, պարտք ու պահանջները փակել է մեր գործող քաղաքային իշխանությունը, ընդունվել է հենց այսպիսի տրանսպորտային ցանց, և որն է դրա էությունը, էությունը այն է, որ 4 միկրոավտոբուսները, որոնք կային մեր ցանցում, դրանք փոխարինվում են 1 միջին չափի ավտոբուսով, այսինքն հասկանալի է, որ մեծ տարողության ավտոբուսները էլ ավելի շատ փոխարինում են կատարում միկրոավտոբուսների։ Եվ բնականաբար հարց է առաջանում, թե ինչպես է, որ քանակությունը փոխարինելով այդուհանդերձ չվացուցակները մնում են կարգավորված, ամեն ինչ շատ պարզ է, նոր երթուղային ցանցը իրենից ներկայացնում է օպտիմալացված ցանց, որտեղ կան տեղ փոխեր, և որտեղ կրկին տեսնում ենք, որ միկրոավտոբուսներ չկան։ Հերվից եմ գալիս, որպեսի հասկանանք, թե ուրեմն ի վերջո հասնելու։ Եվ նոր ցանցում հստակ երթուղիները կան, այս փաստաթուղթը առկա է, սա պաշտոնական փաստաթուղթ է, որտեղ այստեղ տեսնում եք այս երրորդ սյունյակում բոլոր ավտոբուսները, որոնք նախատգծված են ըստ գծերի, և այնտեղ բոլորը միջինից մինչև միակցված 18 մետրանոց ավտոբուսներ են։ Եվ նույնը, որպեսի հիմնավորեմ, որ քաղաքային իշխանությունը, նոր իշխանությունը հանձն է առել փոխարինելու գազելները, առկա է Երևանի զարգացման հնգամյա ծրագրում, որը ընդունել է այս քաղաքային իշխանությունը, և որտեղ, ինչպես ասում են, սևով սպիտակի վրա գրված է, որ պետք է բացառվեն միկրոավտոբուսների շահագործումները, նրանք փոխարինվեն միջին և մեծ տեղատարողության քաղաքային ավտոբուսներով։ Եվ որպեսի վերջնականապես մենք համոզվենք, որ այս իշխանությունը մեզ խոստացել է, որ գազելներից պետք է ազատվենք, ես մի փոքրիկ տեսանյութ եմ պատրաստել, որպես հիշեցում։ Այստեղ խնդիր դրել ենք, հա, որ ամբողջ ավտոբուսում, չէ, որ ամբողջ ավտոբուսներում ունի երբեք ավտոբուսներում։ Իսկ ավտոբուսները տրանսպորտային ցանցով ավտոբուսներում։ Շուտով ևս 2 գերմանական ավտոբուս կմիանա։ Դրանցից մեկն ամիսներ առաջ ուղևորափոխադրող ընկերությունը փորձարկեց երթուղիներից մեկում։ Փորձը ցույց է տվել, որ Երևանի փողոցներում ավտոբուսները ճկուն են։ Ես ներկայացրեցի, թե այս ամբողջ 2 տարվա ընթացքում ինչ խոստումներ էր տալիս մեր քաղաքային իշխանությունը, և որի ամբողջ էությունը այն էր, որ վերջ մավան գազելներին, և պետք է արդեն ձեռք բերվեն ավտոբուսներ, և իհարկե Մարությանի այցը Բրյուսել, Busworld Europe 2019 ցուցահանդեսին, որտեղ նա ուսումնասիրում է նոր ավտոբուսները, և իհարկե այս տարվա արդեն ապրիլի 28-ին
որտեղ ասում է, որ ավտոբուսների երկար սպասված մրցույթը հայտարարվել է։ Նախ այս մասով ես կարծում եմ, որ եթե քաղաքային իշխանությունը հաշվետու է եւ հայտարարում է, որ հայտարարվել է 100 ավտոբուսների մրցույթ, ապա պետք է ազնիվ գտնվի եւ ասի, որ այդ մրցույթը չի կայացել։ Եվ եթե մենք պետք է սպասեինք, որ գոնե եկող տարի այդ ավտոբուսները, 12 մետրանոց պատվիրված ավտոբուսները, մրցույթը պետք է կայանա եւ ավտոբուսները գան, մրցույթը չի կայացել։ Ընդ որում ես ձեզ հիշեցնեմ, որ պարբերաբար քաղաքապետարանում հանդիպումներ էին տեղի ունենում տարբեր կազմակերպությունների հետ ավտոբուս արտադրող, որոնք ըստ էության պետք է գային եւ այդ մրցույթին մասնակցեն։ Այս երկրորդ գրառման մեջ, որտեղ Մարությանը ասում է, որ 100 ավտոբուսի մրցույթ է հայտարարվում, իմացեք, որ այդ մրցույթը չեղյալ է հայտարարվել։ Սա մրցույթը չի կայացել, հաղթող չկա։ Սա ինֆորմացիա համար 1։ Եվ իհարկե մոտենանք արդեն գլխավոր թեմային։ Ես պետք է կարդամ առաջին տողը, ինչպես որ Մարությանը ներկայացրեց այս մրցույթը։ Այնինչ անհնար էր թվում 1 տարի առաջ, հիմա իրականություն է։ Եկեք հասկանանք, թե ինչն էր անհնար թվում 1 տարի առաջ եւ ինչն է հիմա իրականություն։ Խոսքը գնում է նոր 100, ինչպես ինքն է ձևակերպում, փոքր չափսի ավտոբուսների ձեռքբերման մասին, որը միանգամից հարց է առաջացնում, վայ, ես ինչ, կամ ավելի ճիշտ հիացմունք է առաջացնում, որովհետև ասում է 100 ավտոբուս պատվիրել ենք, 100 փոքր չափի ավտոբուս էլ պատրաստվում ենք պատվիրել, եւ փոքր չափսի ավտոբուսը բնականաբար ձեզ որևէ դեպքում չի հիշեցնի գազել, այն կհիշեցներ ձեզ, եթե ասեր 100 միկրոավտոբուս։ Հիմա եկեք տեսնենք ինչի մասին է գնում խոսքը, եւ ինչու եմ ես հենց այսօր հրավիրել ձեզ եւ հենց այս ժամի, որովհետեւ ընդամենը ես խնդրում եմ դալիճում այդ խոսակցությունները ինձ անդադ շեղում են։ Շնորհակալություն։ Եվ խոսքը գնում է նրա մասին, որ այսօր ժամը 11-ին բացվելու է այն մրցույթը, որի մասին այս սլայդում խոսում է Մարությանը, 100 փոքր ծավալի ավտոբուս, եւ եկեք հասկանանք, ինչ ենք մենք ակնկալում։ Սա այդ հայտարարված մրցույթն է 41-րդ օրը ժամը 11-ին, այսինքն դրան մնացել է 20 րոպե, եւ ես բնականաբար առանձնացրել եմ այն տեխնիկական բնութագրերը, որոնք նախատեսվում են մրցույթով, այսինքն այն մասնակիցները, որոնք պետք է մասնակցեն այդ մրցույթին, իրենց բերած ավտոբուսները պետք է համապատասխանեն այդ բնութագրերին, եւ բնականաբար սա ներկայացնում եմ պաշտոնական փաստաթղթից, որտեղ հստակ նշվում է, որ դասը պետք է լինի փոքր տեղատարողության, ինչ որ ստանդարտներ են մեջ բերված, եւ ուշադրություն դարձրեք երրորդ կետին տեղատարողությանը, նվազագույնը 14 նստատեղ, աշխանդամության 1 սայլակի տեղավորման, 4 կանգնած ուղևոր եւ առավելագույնը 17 նստատեղ, եթե խոսքը գնում է 1 դուռ ունեցող ավտոբուսի մասին։ Բնականաբար սա քչերին ինչ որ բան կասեր, եթե չուսումնասիրեինք այդ փաստաթղթերը, իսկ իրականությունը այն է, որ խոսքը գնում է հենց այս գազելի մասին, որը պատրաստվում է պատվիրել քաղաքային իշխանությունը։ Այսինքն ձեզ եւ մեզ եւ մեր հասարակությանը 1 տարի, 2 տարի շարունակ ասում էին, որ նոր ավտոբուսներ, նոր ցանց, մինչդեռ իշխանությունը գնում է գազելների պատվիրման։ Հիմա հարց կառաջանա, ինչու եմ ես հստակ պնդում, որ դա գազել է, այլ ոչ ուրիշ փոքր տեղատարողության ավտոբուս։ Հայտնի մոդելներ կան, հա, Mercedes Sprinter, Ford Transit, բազմաթիվ են, չառանձնացնենք որևէ մեկին։ Ինչու եմ ես պնդում, որ խոսքը գնում է հենց գազելի մասին։ Հիմա ես շարունակում եմ տեխնիկական բնութագրերի համեմատությունը, որը անթաքույց ցույց է տալիս, որ իրենց նպատակը եղել է հենց գազելի գնումը եւ հենց այս մակնիշի, գազել City մակնիշի մեքենայի գնումը։ Շարժիչը դիզելային վառելիքով, եվ ընթերցում ենք ներքևում, որ այն դիզելային է։ Այսինքն վերևում ես դրել եմ պաշտոնական փաստաթղթից վերցված մրցույթը, ներքևը դրել եմ գազելի պաշտոնական կայքից վերցված տեխնիկական բնութագրերը։ Ասում է, որ պետք է լինի 130 ձիաուժ կամ 96.2 կիլովատ հզորություն նվազագույնը, եւ տեսնում ենք, որ վերջինի հզորությունը 139 է։ Այսինքն ասել են նվազագույնը 130, իմանալով, որ գազելը տեղավորվում է 139 է։
Բայց սա, այսպես ասած, դեռ սկիզբն է։ Եվ իհարկե շատ կարևոր սահմանափակում եւս, որը բազմաթիվ այլ միկրոավտոբուսների դուրս կմղի այս մրցույթից, դա այն է, որ հստակ նշվում է, որ պետք է 13 լիտրից ոչ պակաս լինի եւ ոչ ավել լինի, եւ մենք տեսնում ենք, որ այստեղ հենց այդպիսի պարամետրին այսպես կես միավորով համապատասխանում է։ Եվ սա ոչ միայն, այսինքն, այստեղ բնութագրով նախատեսված են նվազագույն պարամետրեր, այլև վերին պարամետրեր, որպեսի հանկարծ որևէ ուրիշ մեկը չկարողանա մասնակցել։ Եվ եթե ձեր համար դեր կասկած կա, որ քաղաքային իշխանությունը պատրաստվում է հենց այս մոդելի գազելներ բերել, ես նաև առանձնացրել եմ երկրաչափական չափերը, որովհետև տարօրինակ է, բայց տեխնիկական բնութագրի մեջ նաև նշել են այն պարամետրերը երկրաչափական չափերի, ինչը պետք է բերվի, այսինքն, եթե դու ֆունկցիոնալությունը նշում ես, նստատեղեր նշում ես եւ այլն, չափերը ինչու ես նշում։ Շատ պարզ նշում ես, որպեսի սահմանափակես, որպեսի մյուսները չմասնակցեն կամ հնարավորություն չունենան մասնակցելու եւ հաղթի գազելը։ Հիմա նայում ենք չափերը, այստեղ շատ հետաքրքիր է, նվազագույն չափերն են տրված վերևում 6500 մմ, եւ տեսնում ենք, որ գազելի երկարությունը 6620 է, այսինքն տեղավորվեց այստեղ հրաշքով, լայնությունը առանց գողային հայլիների 2200 մմ, եւ որպեսի դուք պատկերացնեք, թե ինչպես է այս տեխնիկական բնութագիրը կազմվել, երբ համապատասխան աշխատողը, չգիտեմ ով, ստացել է հանձնարարություն, որ պետք է սա կազմի, բնականաբար ստացել է հանձնարարություն այնպես, որ պետք է գազելը հաղթի, նայել ինչ է արել, նա վերցրել է գազելի տեղ բնութագրերը, որպեսի հասկանա ինչպես գրի քաղաքապետարանի մրցույթի բնութագրերը։ Տեսնում եք, այստեղ գազելի պաշտոնական կայքը երկու չափ է տված գողային չափերի, մեկը հայելիները ներառված, մեկը չներառված, եւ բնականաբար նա չի մոռանում հստակ նշել, որ գողային հայելիները չհաշված պետք է լինի առնվազն 2200 մմ եւ հրաշքով, ինչպես հասկանում եք, գամետր նվազագույնը, եւ հրաշքով տեսնում ենք, որ 20 մմ-ով գազելի պարամետրերը դրան համապատասխանում են։ Մնացած բոլոր չափերը եթե վերցնենք, այդ մրցույթը գրվել է, եւ որը կրկնում եմ, այսօր ժամը 11-ին կբացվի, եւ դուք կտեսնեք, այսինքն հաղթող է ճանաչվելու գազելը։ Հիմա կարող է ուրիշ մասնակիցներ էլ լինեն, ես չեմ բացառում, բայց բոլոր պարամետրերը համադրած հաղթելու է գազելը։ Ես հույս ունեմ, որ գոնե այս մրցույթը կկայանա, թեպետ կհասկանանք, թե դրա օգտավետությունը որքան կլինի։ Բայց որպեսի միայն բացականը չլինի, ասեմ, որ այդ գազելները ունեն հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար հարմարեցված հարթակներ, եւ դա բնականաբար մրցույթում գրված է։ Բայց եկեք հստակ հասկանանք, այսինքն այս գազելը, որը դուք տեսնում եք, փոխարինելու է 5 գազելներին։ Եվ ստացվում է, որ եթե ժամանակին մարությանը ասում էր, որ փոխելու ենք այդ գազելները, խոսքը գնում էր 5 գազելները նորով փոխելու մասին, ինչը ասենք, որ տեղի է ունեցել այս 10 տարիների ընթացքում, ինչքան Երևանում գազել շահագործվել է, բնականաբար մակնիշը փոխվել է, նորը բերվել է, հիմա մարությանի նոր խոստացված գազելները։ Հիմա ես շարունակությունն եմ ուզում նաև ասել, այսինքն սա այսօրվա իմ ասելիքի առաջին մասն էր, որը վերաբերում էր նրան, որ մեզ խոստացան 2 տարի ավտոբուսներ եւ բերում են գազելներ։ Հիմա երկրորդը, ես հիշեցնեմ, որ Մարությանը դեռևս 19 թվականի փետրվարի 15-ին, այսինքն ավելի քան 1 տարի առաջ, ասում էր, որ 450 գազելներ պետք է ցանցից դուրս մնան։ Հիմա այստեղ մի հետաքրքիր լուր ասեմ, իհարկե լավ լուր չի, դուք գիտեք, որ օրենքով նախատեսվում միկրոավտոբուսները 15 տարի շահագործում, ավելի լավուր չունեն, եւ մյուս տարի 2020-ին 450 միկրոավտոբուս պետք է լքեն ցանցը, այն դեպքում, երբ օրենքով մոտ 900 միկրոավտոբուս է սպասարկում Երևան, այսինքն կեսը ուղիղ արդեն չեն կարողանա շառնակել աշխատանքները։ Եվ վերվել է ցանցը այն վիճակի, որ արդեն ամենավերջին կետին։ Մենք ինչ ենք անում։ Մենք այս պահին հրատապ կերպով փորձում ենք լուծել այս խնդիրները, հասկանալ ինչպես անենք։ Եթե մենք ասում ենք, որ նոր ցանցը կարող է արդեն 2 տարի հետո լինել փողոցներում, խնդիրը նրանում է, որ պետք է հասկանանք, բայց 2 տարի ինչ ենք անել։ Նոր ցանցը արդեն 2 տարի կարող է լինել փողոցներում, եւ
այսինքն խոսքը գնում է 2019-ի փետրվարին տված, հեսա այդ 2 տարին շուտով կլրանա, բայց լավ, դա դնենք մի կողմ, հետո ասեց 2-ից 4 տարի, 19 թվականի փետրվարին ասում էր, որ մենք հրատապության կարգով պետք է մտածենք 450 գազել դուրս է մնալու։ Եվ իհարկե Մարությանը ճիշտ էր ասում, կա կառավարության համապատասխան որոշումը, որտեղ ասում է, որ 15 տարին լրացած միկրոավտոբուսները ենթակա են պարտադիր փոփոխման։ Հիմա ինչու եմ ես սրա մասին խոսում եւ շատ կարեւոր համարում խոսել։ Ես ուսումնասիրեցի, քննարկեցի եւ այսպես տարբեր համապատասխան օղակներից պարզաբանումներ եւ տեղեկատվություն ստացա եւ հասկացա, որ այս 450 մաշված գազելները, 15 տարեկան եւ ավել գազելները, որոնք արդեն պետք է այս ամռանը գծերից դուրս մնացած լինեին, որովհետեւ 15 տարին արդեն լրացել է, գծերից դուրս չեն մնացել։ Եվ փաստացի մենք այս պահին ունենք իրավիճակ, երբ խախտված է կառավարության համապատասխան որոշումը, և բնականաբար խոսքը գնում է գերմաշված, այսինքն 2005 թվականի արտադրության գազելների մասին, որոնց տեխնիկական վիճակի մասին միայն կարելի է պատկերացնել։ Եվ որն է ներքին հրահանգը, որը տրվել է, առ այն, որ եկեք պահենք այս գազելները 15 տարին լրացած, մինչև տեսնենք ինչ է լինում, մինչև տեսնենք քանի խմբականակ կգա, ի վերջո հասկանալի է, որ եթե 450-ը գծերից դուրս մնան, կստեղծվի կոլապսային իրադրություն։